Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք խոսելու ենք ամուսնալուծվելիս երեխաների տեսակության կարգի հետ կապված որոշ իրավական խնդիրների մասին, եւ մեր հյուրն է գլխավոր հարկադիր կատարողի տեղակալ Արամ Կարախանյանը։ Բարև ձեզ, պարոն Կարախանյան։ Շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Պարոն Կարախանյան, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ երեխայի իրավունքների մասին կոնվենցիա եւ ընտանեկան օրենսդրությամբ ամրագրված է, որ ծնողների իրավունք ունեն իրավություն եւ պարտավորեն հոգ տանել իրենց երեխաների դաստիարակության, կրթության, առողջության, լիարժեք եւ ներդաշնակ զարգացման համար։ Ծնողների ամուսնության դադարեցման պահին կամ անվավեր ճանաչվելու պահին այդ պարտավորությունը չի դադարում երեխաների մասին հոգ տանելու։ Կարող ենք ասել, որ ամուսնալուծության դեպքում ծնողները պարտավորվում են շարունակել հոգ տանել, շփվել երեխայի հետ։ Եվ երբ կայացվում է դատական ակտ, որով որ սահմանվում է, թե ինչպես պետք է այդ շփումը տեղի ունենա, տեսակցությունների կարգը, հաճախականությունը, այդ ակտի կատարումը իրականացվում է ձեր ծառայության միջոցով։ Խնդրում եմ նշեք, ինչպես է ԴՀԿ-ն իրականացնում այս գործառույթը եւ որն է այս գործառույթի պրակտիկ էությունը։ Այո, ինչպես ճիշտ նշեցիք, երեխայի նկատմամբ ծնողի պարտավորությունները, որոնք նաև այդվում նաև իրավունքների դրամաբանությամբ կարող են լինել, ծագում են երեխայի ծնվելու պահից եւ միգուցե ավարտվում երեխայի չափազանց դառնալու այդ հատվածում, բնականաբար, եթե դա տեղի է ունենում, եթե ծնողների միջև հարաբերությունների լարման պատճառով տեղի ունենում ամուսնալուծություն կամ նույնիսկ սկսում են բնակվել առանձին, այս խնդիրը կարող է առաջանալ, այսինքն տվյալ դեպքում, եթե ծնողները կարողանում են դա կարգավորել կամավոր, ինչը որ ըստ իս շատ ավելի ճիշտ է, այդ նմանատիպ խնդիրը մեզ չի հասնում, ծառայություն չի հասնում, եթե դա տեղի չի ունենում, այսինքն հարցը բարձրացվում է դատական ատյաններում եւ դատարանի կողմից սահմանվում է երեխայի հետ տեսակցելու շփման կարգ, բնականաբար դա արդեն փոխանցվում է ծառայությանը եւ ծառայությունը ստանալով արդեն դատական ակտի հիման վրա տրված կատարողական թերթ հետ ամուտ է լինում դրա կատարմանը։ Այսինքն նախ եւ առաջ փորձում է հասկանալ, թե դա ինչ դրամաբանությամբ, ինչ կարգով պետք է իրականացվի, եթե ամեն ինչ պարզ է եւ հստակ է, փորձում է կողմերին բերել դատական ակտը կատարելու ավելի կամավոր, սենց կատարելու դաշտ, բայց դա էլ միշտ չի որ ստացվում է եւ այդ դեպքում արդեն որոշակի պարտավորեցման ակտերով, պարտավորեցման որոշումներով արվում է այն, ինչ որ սահմանվել է դատական ակտով։ Բարի, ինչպիսին է այսօր վիճակագրությունը այս իմաստով եւ որոնք են հիմնական խնդիրները եւ իրականացվելիք ծրագրերը, նպատակները այս ոլորտում։ Վիճակագրությունը կարող եմ ասել, որ ամեն դեպքում լավը չի այդ տեսակետից, եթե ինձ ոնց որ ասում թույլ կտակ նման տենց գնահատական տալ, ինչու, որովհետև գնալով նմանատիպ գործերը, որոնք որ հասնում են մեր ասյանին եւ ստիպում են արկադիր կատարողին միջամտել ընտանեկան երեխայի դաստիարակության եւ երեխայի հետ շփման այդ պրոցեսին, գնալով ավելանում են։ Այսինքն տարվա ընթացքում մի քանի 100 նմանատիպ խնդիրներ ենք մենք ունենում։ Դա կարող է լինել երեխայի հանձնման, երեխային տեսակցելու հարցեր, որոնց հետ նաև միջնորդավորված կարող են գնալ նաև երեխայի անմիջական խնամքը տանող ծնողի պահանջի հիման վրա ալիմենտի գանձման եւ այլ այս բաները, եւ այդ այսինքն այդպիսի գործերի աճման տենդենս կա, ցավոք։ Այսինքն այս պահին ես նույնիսկ վիճակագրական որոշակի տվյալ էի բերել ինձ հետ, եթե թույլ տաք ասեմ, այս պահին 215 վարույթ ունենք ծառայությունում, որով որ այսինքն սա նշանակում է, որ 2021 թվականի համար, այո, այսինքն ակտիվ վարույթ, որոնցով որ տեսեք, ամեն դեպքում մի բան էլ եթե թույլ տաք ասեմ, երբ միջամտությունը որոշակի արդյունք է տալիս, այսինքն երբ որ հարկադիր կատարողի միջամտությամբ արդեն նույն տեսակցությունը մտնում է բնականոն հուն, վարույթը ակտիվ վիճակից գնում է դեպի ավելի սառը, пассив վիճակ, ավարտվում է այս ասած մեր տերմինով, հնարավորություն տալով, որպիսի կողմերը, այսինքն նախկին ամուսինները, երեխայի ծնողները, դա արդեն ամիջական իրենց միջև դա անեն, էլի, այսինքն բազմաթիվ են նաև այդպիսի դեպքերը, երբ որ որոշակի չնչին ազդեցությունը բերում են իրենց բնականոն հուն եւ հարկադիր կատարողը, որպիսի ավելնորդ ազդեցություն չունենա, ոնց որ հետ է քաշվում երկրորդ պլան, բայց բազմաթիվ են նաև դեպքերը, երբ որ դրա անհրաժեշտությունը անցած կա, այսինքն ամեն տեսակցություն
տեղի ունենում հարկադիր կատարողի ամիջական մասնակցությունով, ներկայությունով։ Մենք բազմաթիվ վարույթներ ունենք եւ նույնիսկ շաբաթ կիրակի, այսինքն ոչ աշխատանքային օրերին հարկադիր կատարողը ստիպված է, որպեսզի բնականոն տեսակցությունը ապահովի, ամիջական իր մասնակցությունով դա ապահովել։ Ավելին ասեմ, լինում են դեպքեր, երբ որ դա էլ չի օգնում, այսինքն երբ որ խնդիրը այնքան է խորացել, բարձրացել, որ նույնիսկ ամիջական մասնակցությունն էլ երբեմն այնպիսի ազդեցություն չի տալիս, այո, եւ այդ դեպքերում ինչ հնարավոր եղանակներ են գործի դրվում։ Ամեն դեպքում մեր ունեցած գործիքակազմը հնարավորություն է տալիս հարկադիր կատարողին որոշակի որոշմամբ պարտավորեցման պարտականություն դնել ծնողի վրա եւ դա չկատարելու հետևանքով նաեւ վարչական եւ քրեական պատասխանատվության հարց բարձրացնել ծնողի, որը որ որոշակի փուլում, այո, դա էլ կարող է զսպող այո։ Շատ լավ, ես հենց դրա մասին եմ ուզում խոսել, պարոն Կարահանյան, որովհետեւ մենք գիտենք, որ օրենսդրորեն սահմանված է, որ ծնողը, որի հետ բնակվում է երեխան եւ որը խոչընդոտում է այդ տեսակցություններին կամ շփմանը մյուս ծնողի հետ, որը անջատ է ապրում, 2018 թվականից սկսած քրեորեն պատժել է, հա, մենք գիտենք, եթե խոչընդոտներ է ստեղծում կամ այլ եւ այլ ձևերով չի նպաստում այդ շփմանը ծնողի հետ։ Եվ իհարկե բացառությունը այն է, եթե դա ֆիզիկական եւ հոգեկան վնաս է պատճառում երեխային, այդ դեպքում կարող է ծնողը չնպաստել այդ շփմանը։ Այն ցտվում է, որ այս առումով վիճակագրությունը պետք է փոխված լինի, կարծես թե հակառակն է, ավելի շատացել է, քան նվազել է, եւ կարակոչելով Վճռաբեկ դատարանի պրակտիկան, նախադեպային իրավունք այս առումով, ես պարզապես կցանկանայի մի բան նշել, որ նույն եվրոպական դատարանի վկայակոչում հղում կատարելով, նույն Վճռաբեկ դատարանը նշում է, որ կոնվենցիայի 8-րդ հոդվածի պաշտպանության ներքո է գտնվում նաև ծնողի իր երեխայի հետ վերամիավորվելու իրավունքը, եւ անդամ պետությունները պոզիտիվ պարտականություն են կրում օժանդակելու այս վերամիավորման ներողություն, ընդ որում պետության վերահիշյալ պոզիտիվ պարտականությունը տարածվում է նաև երեխայի հետ շփվելու եւ բնակության վայրի վերաբերյալ ծնողների եւ երեխայի ընտանիքի այլ անդամների միջև ցակած վեճերի վրա։ Այ կարող ենք ասել, որ ԴԱՀԿ-ն այստեղ այդ պոզիտիվ պարտականություն կրողն է, պոզիտիվ պարտականությունը իրացնում է եւ այդ առումով բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկում է։ Շատ լավ, սկսենք սկզբից։ Ամեն դեպքում, տեսեք, նախ այդ խոչընդոտելու խնդիրը երկու ձևով է դրսևորվում, ավելի պարզ տարբերակը շատ հեշտ է միանգամից բացահայտել եւ դա գնահատել եւ որակել, հա, որպես կրորեն պատժելի արարք, երբ որ փաստացի ուղակի ծնողը, երբ պարտավոր է երեխային բերել տեսակցության, ուղակի ֆիզիկապես չի բերում, թաքցնում է երեխային, այսինքն սրանք գործողություններ են, որ օբյեկտիվ կողմը արդեն հստակ ցույց է տալիս, որ արարքում արդեն կրորեն պատժելի հանցակազմը առկա է, բայց երբեմն դա դրսևորվում է ավելի թաքնված ձևով, հա, երբ որ երեխայի վրա որոշակի ազդեցություն է գործադրվում հոգեբանական մակարդակի վրա, որպիսի երեխան ինքը ասի, որ ինքը չի ցանկանում հանդիպել, ինքը չի ցանկանում շփվել, եւ այդ որոշակի աշխատանքը, այսինքն որ աշխատանք չակերտավոր, հա, որ ամիջական խնամք տանող ծնողը ազդում է երեխայի վրա, արդեն արտահայտվում է ինքը, այսպես ասած, շատ միամիտ տեսքով ասում է, դե երեխայի ցանկությունն է, ես որևէ բան չեմ կարող ասել, եւ այս դեպքում արդեն հոգեբանները նախապես նախապատրաստական, այսպես ասած, աշխատանք տանելով, այո, հոգեբանները որոշակի ժամանակ, այսինքն քանի որ նաեւ ծառայությունը օգտվում է հոգեբանական, ոնց որ հոգեբանների մասնագետների ծառայությունից եւ ներգրավում է ստանդարտաժեշտության նրանց, արդեն հոգեբանները որոշակի տեստեր, փորձակնություն նաեւ անելով կարողանում են բացահայտել այդ ազդեցությունը, և միայն դրանից հետո նոր հնարավոր է լինում գնահատել, գնահատական տալ այս բանին։ Ինչ վերաբերում է պոզիտիվ պարտավորության տեսակետից, տեսեք, իմ կարծիքով, որպես ուղղակի իրավաբան, ես կարծում եմ, որ այդ կոնվենցիայով եւ նաթիպ այլ հասը միջազգային որոշակի փաստաթղթերով ստանձնած պոզիտիվ պարտավորությունը ավելի շատ պետությունը, իհարկե, հարկադիր կատարման ծառայությունը որպես պետական մարմին, որպես արդարադատության վերջնական օղակ, որը որ դատական ակտերը ի կատարեացում անշուշտ մասնակցում է այս խնդրին, բայց ես կարծում եմ, որ այդ պոզիտիվ պարտավորությունը պետության առավել պետք է դրսևորվի օրենսդրության մակարդակում, այսինքն երբ որ պետությունը որոշակի պարտավորություն է ստանձնում նմանատիպ, պետք է իր օրենսդրությունը շատ հնարավորինս արագ բերի այնպիսի վիճակին, որ առավել երաշխավորված եւ ապահովված լինեն երեխաների այդ իրավունքներն ու օրինական շահերը։ Իհարկե, մենք մեր, այսպես ասած, ունեցած, դե գիտեք, որպես պետական կառավարություն
կառավարման մարմին, որպես վարչական մարմին, հարկադիր կատարման ծառայությունը կարող է անել այն, ինչ օրենքով, որի լիազորությունը ունի։ Իսկ մեր լիազորությունը շատ պարզ է՝ դատական ակտի կատարում։ Այսինքն, մենք այնուամենայնիվ դրանից դուրս որևէ գործողություն չենք կարող անել, եւ այդ շրջանակներում, այո, փորձում ենք ինչ-որ ձևով նաեւ նպաստել այդվում նաև ձեր ասած պետության պոզիտիվ պարտավորության կատարմանը։ Շատ լավ, մենք այդ հարցի մասին խոսեցինք, երևի թե այս կոնտեքստում նաև շարունակենք, իսկ օրենսդրությունը որքանով է համարում համապատասխան այն չափորոշիչներին, որոնք որ կամ այն լիազորությունների շրջանակը, որը բավարար չի կարող այսօր համարվել, եւ որքանով է ենթակա փոփոխման կամ կան այստեղ բարեփոխումների փաթեթ ունեք, ինչպես ծրագրային ինչ դաշտում է գտնվում այս իմաստով։ Ասեմ, առհասարակ օրենսդրությունը իհարկե գլոբալ բարեփոխման կարիք ունի ընդհանրապես եւ մասնավորապես նաեւ այս առումով։ Ծառայությունը, այո, աշխատում է օրենսդրական բարեփոխման ուղղությամբ եւ այս պահին մենք, այսպես ասած, ձեռքներս ծալած չենք նստել, բայց խոսքը անմիջական այս խնդրին չի վերաբերվում, էլի, այսինքն գլոբալ խնդիրը մենք ունենք, խնդրի վերաբերյալ ուսումնասիրություններ անում ենք, ավելին նույնիսկ նախապատրաստել ենք եւ շուտով կդնենք գործածության մեջ ուղեցույց, որ հարկադիր կատարողը ունենալով ոնց որ այսպես ասած ներքին փաստաթուղթ, որ իրեն կօգնի հնարավորինս ավելի արագ կողմնորոշվել վարույթի շրջանակներում, բայց սա ավելի շատ խորհրդատվական դաշտում է։ Այդուհանդերձ նաև մտածում ենք, դեռևս այս պահին չեմ կարող ասել, որ գործուն քայլեր են կարել այդ ուղությամբ, բայց քանի որ գլոբալ աշխատում ենք ամբողջ հարկադիր կատարման պրոցեսը կանոնակարգող նոր իրավականակտ ստեղծելու ուղությամբ, միգուցե դրանից հետո հնարավոր կլինի արդեն ավելի մասնավոր, ավելի տենց առանձնահատուկ վարույթներ, հատուկ վարույթների անդրադառնալ եւ դրանք էլ որոշակի ձեւով ավելի մանրամասն կարգավորել, ինչը որ ես համաձայն եմ, շատ կարեւոր է, այսինքն գլոբալ մենք առանց դրա չենք կարողանալու ավելի որակյալ կատարում ունենալ հենց այս հատուկ վարույթների, այսինքն այս առանձնահատուկ վարույթների դաշտում։ Շատ լավ, պարոն Ղարախանյան, մեր ռադիոլսողներին պարզապես հստակեցնենք, ուրեմն ամուսնալուծվելիս, եթե մայրը կամ որևէ ծնող խոչընդոտում է, հա, երեխայի տեսակցությանը մյուս ծնողին, դատական ակտի կայացումից հետո ԴՀԿ-ն այդ դատական ակտը ի կատար է ածում, հա, եւ այստեղ ուղղակի տեխնիկապես եմ ուզում մեր ռադիոլսողներին բացատրենք, ԴՀԿ շենքի տարածքում տարածք է հատկացված, տնակ, հա, այսպես հարաբերական պայմանականներն ասած, որտեղ ամուսնալուծված ծնողները կարող են հանդիպել ինձ իրենց երեխային, այսինքն եւ թե հիմնականում գտնվեն մոր մոտ, հա, եթե կարելի է պրակտիկան այսպես պայմանականորեն ամփոփել, հանդիպում են իրենց հոր հետ։ Եվ ինչ է այստեղ կատարվում, նրանք մենակ են հանդիպում, հոգեբանների ներկայությամբ են հանդիպում, եւ պետք է ասենք, որ իրավունք ունեն հանդիպել ինչպես մոր հոր, պապի, տատի, այնպես էլ այլ ազգականների հետ, ճիշտ է։ Այո։ Ուրեմն տեխնիկական հարաբերություն։ Այո, ասեմ ձեզ, տեսեք, շատ բան կախված է դատական ակտից եւ կողմերի դիրքորոշումից։ Այդ դատական ակտի կատարման առումով նախ, այո, մեր տնակ կոչվում է հեգյադային տնակ, մենք այնպես պայմանական անուն ենք դրել, որը ասոցացվում է ընտանեկան, հա, երևի թե մտնոլորտ ապահով։ Եվ նաեւ որոշակի մեր պատկերացմամբ միգուցե հեգյադային պայմաններ ստեղծել այն առումով, որ երեխան ավելի անկաշկանդ լինի, որովհետեւ եթե օրինակ պատկերացրեք դա լինի ծառայության շենքում եւ հարկադիր կատարողի աշխատասենյակում, բնականաբար երեխան, ասենք, տրամադրվածության տեսակետից այդքան ազատ չէր կարող լինել։ Դա մի այնպես փոքրիկ շինություն է, որտեղ կան խաղալիքներ, որտեղ ընդհանուր, այսինքն, ինտերիերը ավելի տրամադրող է, եւ եթե կողմերը չունեն տեսակության վայր, բայց միևնույն ժամանակ ցանկանում են, որ դա, որ այսպես ասած, ճակերտավոր նեյտրալ տարածքում լինի, այսինքն ոչ մոր բնակության վայրում, ոչ հոր բնակության վայրում, ապա մենք սիրով դա տրամադրում ենք եւ օժանդակում ենք, որպեսզի տեսակցությունը լինի այդ պայմաններում։ Ինչ վերաբերվում է, այսինքն, ընտանիքի բոլոր, այսինքն բոլոր հարազատների, տատիկներին, պապիկներին կամ այլ հարազատների շփմանը, ապա եթե դա բնականոն տեղի է ունենում, բնականաբար խնդրի մասին մենք տեյակ չենք, բայց եթե բանը հասել է նրան, որ դատական կարգով պետք է կարգ սահմանել, բնականաբար դրա հիման վրա արդեն մենք հարուցում ենք վարույթներ եւ փորձում ենք այդ իրավունքները հնարավորություն ստեղծել իրացման, հնարավորություն ստեղծել շփման
դրա ոնց որ ասած նպաստելով նաև այդ մեր ունեցած տարածքով, մեր ունեցած պայմաններով։ Եվ երեխան ծնողի հետ կաշկանդված չէ այդ մի քանի ժամվա ընթացքում այդ տարածքում գտնվել, կարող է տարածքը լքել, գնալ զբոսնելու, այդպես է։ Այո, այսինքն մեր կողմից որևէ այդ առումով որևէ սահմանափակում չկա, բայց սահմանափակումը կարող է միայն լինել դատական ակտով եւ մյուս նաեւ ծնողի կամահայտնությունով։ Ենթադրենք, եթե դատական ակտով սահմանված է, որ տեսակցությունը պետք է խնամք տանող ծնողի ներկայությամբ լինի եւ վերջինս պնդում է, որ դա անպայման այդ կարգով պետք է լինի, մենք այստեղ որևէ բան չենք կարող անել, այսինքն մենք ընդհանրապես փորձում ենք հնարավորինս ապահովել կոնտակտը մյուս ծնողի համար երեխայի հետ, ստեղծել այդ դրական աուրան, այդ մթնոլորտը, նույնիսկ ինչ որ առումով նաև այդ մեր հոգեբանների մասնակցությունը խաղերի միջոցով, ամեն դեպքում այդ մթնոլորտ ստեղծելուն է ուված բացառապես եւ հնարավորություն տալ է ծնողին շփվելու։ Բայց եթե մյուս ծնողը ոնց որ ասած դրա դեմ որևէ բան չունի, բնականաբար արդեն ոնց որ մենք գնում ենք արդեն մյուս դաշտ, երբ որ կողմերը ոնց որ ինքնուրույն են որոշում այս բանը, էլի այդ process-ը։ Շատ լավ, ես հիշեցնեմ ըր ռադիոլսողներին, որ մենք այսօր խոսում ենք ամուսնալուծվելիս երեխաների տեսակցության կարգի մասին եւ մեր հյուրն է գլխավոր հարկադիր կատարողի տեղակալ Արամ Կարախանյանը։ Պարոն Կարախանյան, շարունակելով ընդհանրապես, հա, մեր զրույցը, պետք է ասել, որ օրենսդրորեն դուք ասեցիք, այստեղ շատ կարևոր դերակատարում ունեն նաեւ վճռաբեկ դատարանի որոշումները, եւ խոսելիս այս մասին, պետք է մի որոշում կայակոչեմ 2016 թվականին կայացված, դա 3.01.39.02.15 որոշումն է, որտեղ նշվում է, որ փաստորեն երեխայից առանձին ապրող ծնողի կողմից ծնողական իրավունքների իրականացման վերաբերյալ վեճեր քննելու յուրաքանչյուր դեպքում դատարանը պետք է հաշվի առնի երեխայի լավագույն շահերը, հիմք ընդունելով այն հանգամանքը, թե դատարանի կողմից քննվող վեճը լուծելիս կիրառվող միջոցը ինչպիսի ազդեցություն կունենա երեխայի շահերի վրա, մասնավորապես նրա հոգեկան, հոգևոր եւ բարոյական զարգացման եւ դաստիարակության վրա։ Եվ ես կցանկանայի ասել, որ այս ամեն ինչը ի վերջո երեխայի լավագույն շահ, երեխայի շահ կոնտեքստում է ամեն ինչ ընդգծվում, այս առումով նաեւ պետք է նշել Եվրոպական դատարանի նախադեպից, որ երեխայի լավագույն շահ հասկացության ներքո ի նկատի է ունեցվում այն, որ պետական իրավասում արմինների, այդ թվում նաև դատարանների կողմից երեխայի խնամքի եւ դաստիարակության վերաբերյալ վեճերի լուծման համար վճռորոշ նշանակություն ունեն երեխայի լավագույն շահերը, որոնց գնահատումը կախված է կոնկրետ գործի հանգամանքներից։ Այստեղ ինձ հետաքրքիր է, մենք գիտենք, որ երեխայի լավագույն շահ հասկացությունը ամրագրված է մեր օրենսդրության մեջ, դա բխում է կոնվենցիայից, դա բխում է միջազգային ընդհանուրի իրավական այսպես փորձառությունից, իրավական լավագույն փորձից, բայց ինձ նաև հետաքրքիր է հետևյալը. երեխայի լավագույն շահ հասկացությունը որքանով է չափելի, եթե կարելի, իհարկե այդքան էլ համադրելի չի այս բառը այս հասկացությանը, բայց այնուամենայնիվ եթե փորձենք պրակտիկ հասկանալ, որովհետև նույնիսկ երբեմն ես ֆիլմեր եմ դիտում, որտեղ որ ամուսնալուծության այսպես դրվագներ են, երեխայի լավագույն շահն է դատարանը քննարկում, նույն արևմտյան ֆիլմերում, այ երբեմն դժվարանում են եւ կյանքն է ցույց տալիս, լավագույն շահը կդրսևորվի, լավագույն շահը կպաշտպանվի ներողություն, թե ոչ, այ կարող ենք ասել չափելի է դատաքննության եւ ընդհանրապես մյուս փուլերում։ Գիտեք, իհարկե ինքը եթե ասենք նույնիսկ չափելի է, շատ բարդ չափելի է ամենայն դեպս իմ գնահատմամբ, բայց միևնույն ժամանակ հաշվի առնելով այ նաև վճռաբեկ դատարանի նախադեպը, նաև եվրոպական դատարանի որոշակի նախադեպային որոշումները, հարկադիր կատարողը ուզի թե չուզի ինքն էլ է առնչվելու այդ լավագույն շահի հետ, որովհետև դատական ակտի կատարման փուլում, երբ որ հանդիպում են որոշակի խոչընդոտներ, որոնք որ ըստ էության կարող են այդ լավագույն շահի դաշտում լինել, հարկադիր կատարողը ստիփաց է որոշակի արձագանքել, այսինքն ինչու, որովհետև առանձնահատկություն կա, ենթադրենք դու ինչպիսի դատական ակտ ես կայացնում, անձին իր բնականից վտարելու կամ ինչ-որ շինություն քանդելու, թե երեխային տեսակցություն ապահովելու կամ երեխային մի ծնողից մյուս ծնողին հանձնելու, եւ ստեղ ուժի կիրառումը բառից բուն իմաստով տեղին չի եւ թույլատրելի չի, որովհետեւ այդ ընթացքում հարկադիր կատարողը չցանկանալով, չուզելով կարող է նենց այսինքն այնպիսի տրավմա հասցնել երեխային, որը որ
կարող է ամբողջ կյանքի ընթացքում, այո, իր հետ լինի, այսինքն հոգեբանական եւ այլն եւ այլ։ Եվ հետեւաբար ծառայությունը, այսինքն եւ նաեւ վարույթ իրականացնող հարկադիր կատարողը միշտ պետք է աչքի տակ ունենա այդ երեխայի լավագույն շահի, որը որ մենք փորձում ենք անընդհատ քննարկումներով, տարբեր տեսակի իրավիճակներ վերելուցելով ի ցույց դնել։ Օրինակ 1-2 օրինակ բերեմ, որ երբ է դա ավելի տենց հստակ չափելի, հա, չափելի, որ տեսեք, երեխային պետք է մի ծնողից փոխանցել մյուս ծնողին։ Երեխան կա, ծնողը ներկա, մյուս ծնողն էլ է ներկա, բայց երեխան չի ցանկանում գնալ այդ ծնողի մոտ։ Այսինքն գործի են դրվում բացատրական համոզման մեթոդները, չէ՞, երբ որ մասնակցում է այդ ամենին փորձագետը, եւ որոշակի դեպքերում շատ հեշտ ստացվում է այդ պրոցեսը, այսինքն երեխային համոզելու, բայց եթե դա չի ստացվում եւ եթե ինչ-ինչ պատճառներով, ասեմ ձեզ, իրականում լինում են դեպքեր, երբ որ դա բացառապես այն ծնողի ազդեցությունն է, որը որ միջև այդ պահը ենթադրենք խնամք կատարել, բայց կարող է նաեւ լինի հետեւյալ պատճառով, որ այն ծնողը, որը որ հիմա փորձում է վերցնել երեխային, վաղուց կորցրել է իր էմոցիոնալ կապը երեխայի հետ, երեխան այդ ամենը զգում է եւ չի ուզում գնա, այսինքն պարզ ինչ-որ մի իրավիճակ, եւ հետեւաբար ինքն էլ ինչ չի, որ ֆիզիկապես ուղակի ուժով իրեն վերցնենք եւ փոխանցենք, որտեւ լինում են տենց դեպքեր, երբ որ ասում են դե կատարեք դատական ակտը, ենթադրենք դուք պարտավոր եք կատարել, բայց միևնույն ժամանակ երեխայի լավագույն շահը ընդունելով, հասկանալով, իհարկե չվիճարկելով այն խնդիրը, որ դատարանը արդեն դա արդեն դիտարկել է եւ քննել է, մենք այդ պահն ենք ուղակի հետաձգում, այսինքն հասկանալով, որ միգուցե հավելյալ աշխատանք պետք է տանել երեխայի հետ եւ նրա լավագույն շահը հաշվի առնելով, ոչ թե այդ պահին ֆիզիկական ուժով ենք փոխանցում, այլ ուղակի հետաձգելով փորձելու ենք հետագայում ինչ-որ աշխատանք տանել և դրան անդրադառնալ ավելի ուշ ժամկետի, կամ ենթադրենք երեխային տեսակցության պրոցեսում ինչ որ մի պատճառով իր վարքագիծը, մոտեցումները փոխում է, սկսում է լացել, սկսում է ասենք ինչ որ ոչ նորմալ ինչ որ վարք դրսևորել, եւ հաշվի առնելով դա, եղել են դեպքեր, որ հարկադիր կատարող գնահատելով դադարեցնում է տեսակցությունը, ինչու, որ ամեն դեպքում բոլոր կամուրջները չայրվեն, որ հետո վաղը մյուս օր, երբ որ հերթական տեսակցությունը կլինի, երեխային ավելի հեշտ լինի նորից մոտեցնել այն ծնողին, ով որ, այսինքն այն անձին, ով որ տեսակցում է երեխային, այս առումով, այս կտրվածքով, այո, երեխայի լավագույն շահը, այսինքն դատական ակտի կատարման շրջանակներում էլ եմ կրկնում, կասկածիցակ տակ չդնելով դատական ակտի բանը, այսինքն հարկադիր կատարող նոմատիպ լիազորություններ չունի, ինքը ուղղակի պահը կարող է իր հայեցողությամբ հետաձգել։ Շատ լավ, իսկ լինում են դեպքեր, երբ այնուամենայնիվ 10 տեսակցություն է, կամ թիվ չեմ ասում, որոշակի տեսակցություններից հետո հնարավոր է լինում ոչ միայն դրանք խաղաղ հաշտության այսպես մտնոլորտում անցկացնել, եթե սկզբում բախումներ են լինում կամ հնարավոր չի լինում այդ կապը հաստատել ընդհանրապես, բերել ավելի այսպես ներդաշնակ եւ նույնիսկ ձեր իրավասությունից դուրս հանդիպումների, տեսակցությունների այսպես ավելի խաղաղ մտնոլորտ հիմնականում, այո, եւ դա ասեմ ձեզ, որ դա մեզ շատ է ուրախացնում, ինչու, որովհետեւ ոչ միայն այն պատճառով, որ մեր աշխատանքը պակասելու է այդ տեսակետից, հա, այլ նաև այն տեսակետից, որ մենք որոշակի հոգեկան, եթե կարելի է ասել, բավարարություն ենք ստանում այդ առումով։ Այո, եթե երկու ծնողն էլ որոշակի ողջամտության սահմանների մեջ են մնում, ունենալով կոնֆլիկտ, այնուամենայնիվ կարողանում են դա հաղթահարել, այնուամենայնիվ կարողանում են գիտակցել երեխայի լավագույն շահը, իդեպ ասեմ, որ հենց առաջի այդ բանը իրենց վրա է տարածվում, էլի, այսինքն երեխայի լավագույն շահը, այսինքն մայրը կամ ծնողը, հենց ասենք, հա, չբան անենք, ծնողը, որը որ ամեն ինչ անում է, որ մյուս ծնողը նույնպես երեխայի հետ շփվի, հասկանալով, որ դա երեխայի ընդհանուր զարգացման, նրա հոգեկան վիճակի, կայունության եւ այլնի առումով շատ կարեւոր է, նա այդ ծնողը գիտակցում է երեխայի լավագույն շահը եւ հակառակը, այսինքն այն ծնողը, որը որ ձեռնարկում է ամեն ինչ, որ իր որոշակի, այսինքն այսպես ասած, շահերից կամ նկարտումներից ելնելով թույլ չտա մյուս ծնողի հետ երեխայի շփումը, նա աստեղության տրորում է, անտեսում է երեխայի լավագույն շահը, եւ ի ուրախություն մեզ բոլորիս պետք է ասեմ, որ որոշակի, եւ դա այդ դեպքերը, այդ վարույթները մեծաթիվ են,
Որոշակի ջանք գործադրելու պայմաններում, եթե ծնողները այն ու ամենայնիվ երեխայի լավագույն շահը գիտակցելու դաշտում են, դա շատ հեշտ ստացվում է, այսինքն 1, 2, 3 դեպքից հետո, երբ որ բարեհաջող անցնում է այս ամեն ինչը, մենք առաջարկում ենք, որ դա արդեն լինի ծառայությունից դուրս, որովհետև այն ու ամենայնիվ և ծնողներին, և երեխային, ինչ որ այսպես ասած, համազգեստով օտար մարդիկ այնուամենայնիվ կաշկանդում են, եւ եթե ինքը լինում է բացառապես իր ընտանիքի կազմի շրջանակներում, բնականաբար ինքը շատ ավելի լավ կզգա իրեն։ Շատ լավ, այս տեսակցությունների ընթացքում որքանով է արդյունավետ լինում երեխայի համար։ Մենք գիտենք, որ ոչ միշտ է, որ ծնողի համար կարևոր հանգամանքներ են հաշվի առնում, օրինակ խնամք չտանող ծնողի աշխատաժամանակը եւ այլն։ Եվ նույն եվրոպական դատարանն էլ այս մասով ասել, որ պետք է ամեն անգամ հաշվի առնել այդ տեսակցելու հնարավորությունը, ինչպիսին է աշխատանքային գրաֆիկը, որը խոչընդոտում է, հա, ըստ սահմանման այդ տեսակցության կարգի երեխայի հետ շփվելուն եւ այլն եւ այլն։ Օրինակ Գլյուհակովիչը ընդեմ Խորվաթիայի գործով Եվրոդատրան իր կարծիքը հայտնել եւ այլն։ Այստեղ արդյունավետության խնդիրներ ծագում են այդ տեսակցությունների առումով, թե ոչ։ Այո։ Հիմնականում ես կարծում եմ, երբ կողմերը կարողանում են ճիշտ ներկայացնել իրենց դիրքորոշումը դատական գործընթացին, դատական պրոցեսի ընթացքում, կարծում եմ, որ դատան այնուամենայնիվ անդրադառնում է եւ կարգավորում է այս հարցը, բայց լինում են դեպքեր, երբ որ այս հարցը բաց է մնում, այսինքն օրինակ նախատեսված է տեսակցություն, որը որ ֆիզիկապես ենթադրենք ծնողի վիճակի չի դա անելու պատճառը, թեկուզ հենց նույն աշխատանքային գրաֆիկը, ենթադրենք աշխատանքի վայրը, երբ ենթադրենք երեխան մոր հետ բնակվում է Երևան քաղաքում, հայրը աշխատում է Երևանից դուրս, այսինքն այս բոլորը խնդիրներ են, որոնք որ նույնիսկ կարող են առաջանալ դատական ակտի կայացումից հետո, այսինքն երբ որ ենթադրենք բոլորս էլ այսօրվա իրականությունը շատ լավ պատկերացնում ենք, անձը աշխատանքի հետ կապված է, եւ եթե ենթադրենք անձին աշխատանքի են նշանակում Երևանից դուրս, եւ մինչեւ այդ ինքը բնակվել էր Երևանում, բնականաբար ինքը ուզի չուզի, այսպես ասած, պարտավորա հետևել էս բանին, եւ ուղղակի դա պետք է արագ արձանագրվի, այսինքն կողմի ոնց որ միջնորդությամբ, կողմի խնդրանքով դա արձանագրվում է, եւ նաեւ բացատրվում է իրենց իրավունքները, որ իրենք ունեն նաեւ դատական ակտի վերանայման կարգ եւ ժամանակ սահմանելու, այսինքն այդ սահմանված բանը փոխելու խնդրով միշտ կարող են դիմել, այդ հնարավորությունը ունեն դիմելու դատարան, եւ դատարանն էլ կարող է կատարման կարգը եւ ձեւը փոխել։ Իհարկե, եթե ծնողները նորից են գալիս այդ կետին, չեն կարողանում ինքնուրույն պայմանավորվել այս խնդրի շուրջ, օրինակ, բայց լինում են դեպքեր, երբ որ նաև այդ դատական ակտ ունեցող, այսինքն պահանջատեր կողմը ողջամտությունից դուրս պահանջում է կատարում, երբ որ շատ լավ գիտակցում է, որ այդ կատարումը այդ պահին անհնար է։ Ենթադրենք, վերջերս նմանատիպ դեպք ունեցան, երբ որ պատերազմական այս վիճակից ելնելով մայրը երեխայի տեղափոխվել էր Երևան, բայց դրանից հետո, երբ որ արդեն ոնց որ այդ պահը անցավ, երեխայի հետ վերադարձել է Արցախ, եւ հիմա հայրը պահանջում է կատարում Երևանում, եւ մենք փորձում ենք բացատրել, որ այս փուլում հնարավոր չի, այսինքն երեխան մոր հետ գտնվում է Արցախում եւ կատարում Երևանում, դա էլի ոնց որ ասած երեխայի լավագույն շահից չի բխում, որովհետեւ ամեն անգամ, չգիտեմ, մի քանի 100 կիլոմետր երեխային բերել միայն նրա համար, որ մի քանի ժամ հոր հետ տեսակցի, դա ողջամիտ չի եւ իրատեսական չի։ Շատ լավ, եւ վերջին հարցը ցավոք շատ կարճ է մեզ մնացել, 1 րոպե ընդամենը, պարոն Ղարախանյան, զուտ եզրութաբանական առումով, հա, ինձ հետաքրքիր է, մեր օրենսդրության մեջ օգտագործվում է ավելի շատ շփվելու իրավունք հասկացությունը, իսկ եվրոպական միության դիրեկտիվներում, նույն 2003 թվականի 2201 կոտրակ 2003 ԵՀ դիրեկտիվում նշված է տեսակցելու իրավունքը, որը ըստ էության ասում է այն, ինչի մասին մենք խոսեցինք, հա, թե պետության ներսում, թե պետությունից դուրս, ինձ հետաքրքիր է մեր օրենսդրությունը, թե այս իմաստով, թե ընդհանուր եվրոպական չափորոշիչներին, քանի որ եւ մենք ԵՄ համաձայնագիրը ստորագրել ենք համապատասխանեցնելու մեր օրենսդրությունը, մենք դրան մոտ ենք, համապատասխան է մեր օրենսդրությունը, թե այստեղ ռեալ բարեփոխումներ են սպասվում այդ թվում եւ տերմինների համապատասխան պատասխանեցման եւ ընդհանուր մոտեցման առումով։ Այո, ես կարծում եմ, որ այստեղ մեծ անելիք ունենք, թեև գլոբալ մենք գիտենք, որ ցանկացած միջազգային փաստաթուղթ, եթե որին մենք միանում ենք, ըստ էության կարող է դիտարկվել որպես մեր օրենսդրության բաղկացուցիչ մաս, բայց այնուամենայնիվ
դա ինչ որ տեղով ինչ որ ձևով իմպլեմենտացնելու համար այնուամենայնիվ անհրաժեշտ է որոշակի լուրջ աշխատանք անել։ Կարծում եմ, որ առաջիկայում դա այսինքն այս պահին էլ դա մեր ուշադրության ներքո է գտնվում, բայց այնուամենայնիվ տեղ անելիք ունենք, այսինքն որևէ բան դեռևս իր ավարտուն վերջնական տեսքով արված չի եւ առաջիկայում ճարվելու է 9-10 երեխայի լավագույնը։ Այո, ամեն դեպքում կարծում եմ, որ պիտի փորձ ինչ ֆորմատով էլ դա արվի, այն նկատի ունեմ այն աշխատանքային խմբի եւ կամ մասնագետների պիտի փորձենք դա անել այդ, այսինքն լավագույն շահը հաշվի առնելով։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ հարցազրույցի համար եւ հիշեցնեմ ռադիո լսողներին, որ մենք այսօր խոսում ենք երեխաների տեսակության իրավունքի մասին, երեխաների տեսակության կարգի մասին, երբ ծնողները ամուսնալուծվում են, ինչպես է դա իրականացվում դատական ակտ կայացնելիս, դրանից հետո ինչպես է դա հական միջամտում, եւ հիշեցնեմ, որ այս հարցերի շուրջ մենք խոսում ենք գլխավոր հարկադիր կատարողի տեղակալ Արամ Կարախանյանի հետ։ Շնորհակալություն, ցտեսություն։